Նոյեմբերի 19-ին Ազգային ժողովի բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Վարդան Օսկանյանին կրկին կանչել էին Ազգային անվտանգության ծառայություն։ Այս անգամ նրան հրավիրել էին ծանոթանալու գործի շրջանակներում անցկացված շինարարական փորձաքննության արդյունքներին։ Քանի որ չէր վերաբերում մեր գործին, մենք հրաժարվեցինք ծանոթանալուց եւ ամեն ինչը այդ բանով է արդեն գնում, լրացուցիչ մի բան եմ փնտրում։ Նախաքրնության մարմինը հասկանալով, որ քրեական գործի հարուստման առիթները, տրանսպորտների գումարները հետ կապված արդեն ամբողջությամբ մերկացել են մեր հասարակության համար եւ բոլորին ամեն ինչ պարզ է, հիմա աշխատում են մի այլ բան գտնելու վրա։ Նախկին արտգործնախարարը, ինչպես առաջ, այնպես էլ հիմա համոզված է, որ սա քաղաքական հիմք ունեցող գործ է։ Ամեն անգամ, որ ես կանչում եմ այստեղ, առավել խորանում է իհարկե այդ կասկածանքը, որ սա իսկապես քաղաքական է։ Արդեն ուզում են ժողովրդեն ինչ-որ այլ բաներ են սկսում ընտրել, ինչպես իրավաբանը ասեց, հիմնական գործը իսկապես դա սնանք գործ է։ Ազգային անվտանգության ծառայության քնչական վարչությունը մայիսի 25-ին հարուցել էր քրեական գործ, հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափեր եկամուտներն օրինականացնելու փողերի լվացման հատկանիշով, որն առնչվում է իր եւ իր հիմնադրած CivilNet հիմնադրամի գործունեությանը։ Քրեական գործը չեղել համարելու պահանջով Վարդան Օսկանյանը եւ CivilNet հիմնադրամը դատական գործ էին հարուցել, սակայն գործն անցնելով առաջին ատյանի եւ վերաքննիչ դատական ատյաններով, Օսկանյանի բողոքը մերժել է նաեւ վճռաբեկ դատարանը։ Երկրում ոչինչ բացառել չի կարելի։ Արդեն վճռաբեկ։